Ten razec. Բացիշեն հարթակ եք բացանալու թե գնի Հաշնյան ոստիկանությունը կոչարել է թել այս տարածք ասելով հանրակրեքում իրենց տիկած ուտեր միջամը, դեղքիրով ես այդ տարածությունը ոչ օգտակար եմ գնացում, որովհետև խավաքի նկատմամբ պետպիսի այդ տարածությունը անելը չի բացում։ Պարոն Փաշինյան, ձեր հարցը բարձրանալու հավանականությունը ինչի՞ է կապված։ Ես այն օրը հայտարարություն եմ արել, իջել եմ հարթակից, եւ ես ասել եմ հետագայում, որ դա կապված է հետագայի վերաբերյալ ունեցած պատկերացումների տարբերությունների հետ։ Այսօր Արայիկ Արությունյանը ծառայության նախագահ մեզ հետ զրույցում ասաց, որ պետք է քննարկեք, ձեզ համար դեռևս անորոշ է Սերֆիլյանի հայտարարությունը, Ելի Գոմշյանի, այսպես էլ ծառայության հրաժարականի պահանջի արդյունքը, եթե դա հստակեցվի, ապա հնարավոր է։ Միայն դա չէ, որ կարծում ենք պարզաբանումների կարիք ունի, պարզաբանման դուք գիտեք նաև, որ մեթոդների եւ ճանապարհների վերաբերյալ կան որոշակի կարակարտություն։ Դուք եթե որպես քաղաքացիք հանդես գալիս ներքևում, այդ թվում որպես քաղաքական գործիք ինչ է կարծում, ձեր օգտակարությունը այս շարժմանը ժողովրդին որտեղ է ապրում։ Գիտեք, տեսեք, երբ որ ես կտեսնեմ կամ մեր թիմը կտեսնի ավելի օգտակար գործողություն, մենք այդ գործողությունը չենք զլանա անել։ Այսինքն ցանկացած օգտակար էֆեկտիվ գործողություն, որ մենք կտեսնենք, որը կլինի իշխան ժողովրդի, իշխան շարժման, իշխան փոփոխությունները, մենք այդ քայլը չենք զլանա անել, դրանով կարող ենք համոզվել։ Բայց ես էլ եմ ասում, շատ կարևոր եմ համարում, որ նման պրոցեսների ժամանակ հարթակից ընչեն միակեր ուղերձներ, այսինքն չլինեն հակասություններ։ Այս բանը ի՞նչն է դες համար անորոշ, ի՞նչն է անհասկանալի չի, կան բաներ, որ պարզաբանման կարիք ունեն, եւ երկրորդը արդեն գիտեք, հենց թեկուս սիմվոլիկայի հետ կապված մենք որոշակի վերապահում ունենք, մենք բաց ձեռների եւ զրո դիմադրության քաղաքականության կողմնակից ենք եւ ժողովրդական կամարտահայտման խաղաղ կազմակերպման կողմնակից ենք։ Եվ մեկ հարց էլ, միջնորդություն ստանձնելու հավանականությունը ինչ է կապված։ Իմ միջնորդություն բացառում եք, թե ում միջեր միջ երկու կողմերի ստացնածարար խմբի եւ իշխանությունների միջեւ։ Եթե օրինակ մենք պահանջում ենք Սերժ Սարգսյանի հրաժարականը, մենք ինչպես կարող ենք միջնորդ լինել Սերժ Սարգսյանի եւ որևէ մեկի միջեւ։ Մենք այս որևէ միջնորդական առաքելություն սկզբից ոչ ունեցել ենք, ոչ էլ ունենանք։ Պարզապես միջնորդը նաեւ որ չեզոք է, եթե մենք համարում ենք, որ Հայաստանում Սերժ Սարգսյանի իշխանությունը ապօրինի հանցագործ իշխանությունն է, մենք ո՞նց կարող ենք միշտ։ Պարզապես թողում պետք է տամ նորից Արայիկ Հարությունյանի այսօրվա հարցադրույցին, իմ նույն հարցին նա ասաց, որ ոչինչ չի բացառվում, նաեւ նշեց, որ քաղաքականության մեջ առասպել ոչինչ չի բացառվում, այդ թվում այս հարցը։ Կոնկրետ միջնորդության պարագայում մենք չենք կարող, մենք սկզբից էլ վերջում ենք, երբեք չենք ունեցել միջնորդական առաքելություն։ Սկզբնական շրջանի գործունեություն նաև մամուլով այդպես է որակվել, բայց մենք երբեք միջնորդ չենք եղել։ Եվ այդպեսի ես չգիտեմ, ես ստանոթ չեմ ճիշտ հասկանալ։ Միգուցե բարձրապես այդ սննդի հետ կապված միջնորդությունները, շատ կոնկրետ դա միջնորդություն չի, դա ոչ թե կոնկրետ սնունդ հասնելու գործում միջնորդությունը։
ավելի վստահելի կերպար տեսնում եք այստեղ միջնորդի դերում թե՞ ստորապես միջնորդ։ Գիտեք, միջնորդի մասին պետք է մտածի նա, ով որ ուզում է այդ միջնորդի միջոցով ինչ որ բան անել, մենք միջնորդի միջոցով որևէ բան անելու անհրաժեշտություն էս պահին մենք չենք տեսնում։ Ես ամեն օր որ գալիս եմ ոստիկաններին բարևանում եմ։ Ոչ մի բան չի նշան։ Շարքը բարև։ Ժամը ժամ դերևում է։